արդեն այդպես ճանաչական բազանավեն եւ միաժամանակ նախազգուշ հասել է քաղաքական ուղղերքի 330-335 օբյեկտների նախատեսված պատասխանատվության մասին։ Այսինքն 3 տարբեր չափորոշիչներով վկաս միշացել։ Բոլորը համար նախատեսել է ստորագրություն։ Նշենք, որ արժանապատվությունը անմիջապես գնորը մակարդակ ապահովելու արվածություն։ Մեր դդումը ինքնաց է ներկայացնում։ Քնիչը նշել է պահպանել այդ քաղաքական դատավարության բնույթի 28-րդ եւ 193-րդ հոդվածների պահանջները։ 28-րդ հոդվածը վերաբերում է քաղաքական գործերի միացմանը եւ անջատմանը։ Իսկ 193-րդ հոդվածը սահմանում է քնչական բաժնի միջազգությունները։ Անկամ եթե անտեսեն 28-րդ հոդվածի արդյունքը, ապա անհնար է չնկատել 193-րդ հոդվածի սխալ իրավունքը։ Հաստատի ոստիկանություն, ոստիկանության ԿԳԲ նորում ազային քնչական բաժնում քննիչը կարող է իրեն իրավունք վերաբերել գործել որպես քնչական բաժնի պետ։ 3 թվական անչափահաս վկայի հասարակության արձանագրությունը հատուկ 1.13.14 ճանաչել չդիտարկող ապացույց։ Ես նաեւություն եմ խնդրում, բայց միջի միջոցով ասել եմ երկու բառ պիտի անպայման ասեմ։ Այնպեսի տպավորությունը հարգելի նախագահ, որ դատարանը իրականացում է երկրի պաշտպանության եւ իսկապես միայն անձնապատմություն։ Դժոհ ուզում են ճիշտ իմանալ։ Մենք անհետացությամբ ենք զբաղված, ինքնապաշտպանության ռոլ պարտավոր չի կար։ Մեր ուղղում բերանակ է պաշտպանում, չգիտենք ինչի դիմանալ եւ ինչ միանալ։ Այսինքն դատանը դարձու 4 կողմերով տարբեր գործ են կատարում։ Փոխանակ բոլորս անձնապատմության հետից են։ Այսինքն ինքնանպատակ ամենից մեծ դժվարությունն է բացում, որի իմանալ դատան արդարացում է իրականացնի։ Եթե կոնդուկտը մեկը աջ կամ ձախ ճիշտ չի արել, ապա պիտի նրան գնդակահարեն։ Իսկ եթե քննիչը տպագրական վրիպակը կարող է ճակատագրական լինել, ոչինչ։ Հիմա հաջորդ իմ հաջորդ միջոցն հարգելի նախագահ։ Վերաբերում է գործի դեր 18-19-20։ Դարձյալ Աշոտ Հայկի Համբարձումյանի մասնակցությամբ նույն բաժնի դեպքերի նախարարով, նույն բաժնի չեմ ընդերցում ամբողջությամբ, պարզապես միջնորդում եմ թիվ LD01-41-01-17 քրեական գործով 13-10-2013 թվականի անչափահաս վկայի լրացուցիչ արձակագրության արձանագրությունը հատոր 1-18-20 ճանաչել չդիտարկվող ապացույց, ներկայացնում միջնորդությունը արգելի դատարան։ Պատահական չէ, ես կարծում սա պատահականություն չէ։ Ինչու հենց կոնկրետ Աշոտ Համբարձումյանի եւ Ռաֆիկ Պետրոսյանի հետ կապված։ Հիմա գնանք, միջնորդները շատ ունեն հարգելի մեղադրող եւ կարծում եմ դրանք առնվազն մենք մարդավոր ենք դիմչեցնել։ Ինչպիսի նորադրում կտա դատարանը, բնականաբար դատարանը կատարի եւ ինչպիսի կարծիք ունեն կողմերը դա հետ կողմերի իրավունքն է, բայց պաշտպանական կողմը պետք է որ պիտի ներկայացնի։ Դարձյալ 28-րդ և 193-րդ հոդվածները տպագրական հանդիպակ է եղել հավանաբար քննիչների մեկի կողմին, ձևաձուկվել մյուսի մոտ մեկ այլ ձևաձուկվել, և որպեսզի ներխարկի ասեմ, հա, դատարանում դատարանությանը բացեցին, որ Ռաֆիկ Սարգսյանը ունի և հայր և մայր, այսինքն նրա փոխարեն նրանց փոխարեն ծնողների փոխարեն հանդես եկել մեր մարտակալը կապված է Ռաֆիկ Սարգսյանը։ Ոչ գնահատման առումով ուղղակի ասեմ, որ հենց ինքը Ռաֆիկ Սարգսյանը դատարանում ըստ էության մի քանի էական հանգամանքների մասին հերքեց իր ասածը, դա արդեն գնահատման խնդիր է, բայց զուտ քրեադատարանական օրենքի էական խախտումը գտնում եմ, որ սույն միջնորդությունը անչափահաս վկայի հասարակության արձանագրությունը հատորմ է գործել 21-23 անթույլատրելի ապացույց ճանաչելու մասին հիմնավորել և ներկայացնում դատարանում։ Որպեսզի չկարդամ ամբողջը, վկայական չէ քրեական դատավարության օրենքի 23-րդ հոդվածը, 207 հոդվածի 4-րդ մասը, 104-րդ մասը, 105-ի առաջին մասի 5-րդ կետ և նույն հոդվածի 2-րդ մասը։ Հիմա 7-ը էական բացահայտ խախտումներ թվարկեց։ Եթե սա էլ է տպագրական վրիպակ, ուրեմն կարող եմ այսուհետ ես միջնորդությունը չներկայացնել։ Բացահայտ խախտումներ։ Հաստատ ստորագրում է դրա գրանցումը, չունեցող անձը
Şey, anhaskanlı, anhaskanlı gidip vur ne? Vur. Tabii yar bahim. Ay çeyni arnamaz yer bu hard. Bunu başlatanlar o bez borsa oluyor başlatan. Başlatan bez hin kalmamız diye çakma kalır. Başlatan bez. E çe masum tek kanı ay başlamaya borsa geçer. U mi arzalar bütün gazmelu im miçi makarda ki gidelikler o vayete anahames bütün çanır kamahames bütün. Yot eğer nakamdım yesle sabah. Avedi gradyatı yapabandırı işgal edesle. Hargeti nakamdım. Gittim en bu suy arzalanabilirsinler. Azın çalışman etkilerine bu hatun bek borç terfi sanat insanıyla bet ve canan fiç çıkırlatlarına bağlamasınız. Ինչպես է քննիչը օրինակ ժամը 10:00-ի բնական լուսավորության պայմաններում կատարել դեպքի վայրի զննություն։ Ավելին, եթե մենք լուսանկարչական հավելվածի լուսանկարները նայենք, ընդ որում իմ մոտ դրա պատճենահամաս տարբերակն է, վստահաբար եթե գործի մեջ դրանց գունավոր տարբերակները կան, ավելի բնօրինակ տարբերակները, պարզ կերևա, որ բնական լուսավորության մասին խոսք լինել անգամ չի կարող։ Հարգելի դատարան, հերթական անգամ, որպեսի չվկայակոչեմ քրեական դատավարության օրենսգրքի համապատասխան հոդվածները, արդեն նշել եմ, մասնավորապես կոնկրետ 104-րդ և 105-րդ հոդվածները, դատանը միջնորդում ենք 2013 թվականի հոկտեմբերի 13-ի դեպքի վայրի զնության մասին արձանագրությունը հատոր 1 գործ հերթ 101 110 ճանաչել չթույլատրվող ապացույց։ 2013 թվականի հոկտեմբերի 17-ին անչափահաս վկա անչափահաս ուժով Կարնի Հովոսյանին հարցաքննել են։ Արձանագրությունը կազմվել է քննիչ Թաթևոսյանի կողմից, ով անչափահաս ուժողի հարցաքննության արձանագրության մեջ նշել է. պահպանելով ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 28-րդ, 206 և 209 հոդվածների պահանջները, որպես վկա հարցաքննեցի, ընդ որում դուժողի առաջի հարցաքննությունն է, որպես վկա հարցաքննեցի, և միաժամանակ քննիչը դուժողին պարզաբանում է քրեական դատավարության օրենսգրքի 86-րդ հոդվածի սահմանած նրա իրավունքներով պարտական, այսինքն որպես վկայի։ Հիմա ենթադրում եմ, եթե սխալվում եմ ներողություն եք պատրում, որ կասեմ սա իր տպագրական բնիկան։ Արդեն սեպտեմբերին 2014 թվականին նրան հետում են, որ քանի որ ինքը բողոք գանգատ չունի և դատաբժիշկները 10 օր հետո է ստուգում, քանի որ ոչինչ չկա, քո մասով կող չեն կարողանել։ Բայց քանի որ նրա նկատմամբ վերաբերմունքը եղել է որպես վկայի, այն դեպքում, երբ ինքը դուժող է եղել,
գտնում ենք, որ նման արձանագրությունը ուղղակի տեղ չունի գործի մեջ դինելու։ Միշտորդում ենք, որ անչափահաս ուժողի հարցականության արձանագրությունը 2013 թվականի հոկտեմբերի 17-ին հատոր 1 գործ հերթ 190-191 ճանաչել չթույլատրվող ապացույց։ Չեմ կարող անեմ տեղավորվեմ, ասենք, ստե կարողա սրահացի ծաղի ես ունի, անընդհատ մեղադրող կողմը իմ պաշտպանը, ինչ խոսում ա, միշտորդում ա, անընդհատ նայում ժպտվա։ Բերեք չսկսենք ժպտալը կամ բարձրաձայն խոսալ։ Ուղղակի այն կնոջ խաթր էլ եմ շեշտում, չեմ ուզում սկսեմ։ Հանկարծ չսկսենք։ 26/10/2013 թվականի անչափահաս վկայի լրացուցիչ հարցաքննության արձանագրությունը չթույլատրվող ապացույց ճանաչելու պահանջի մասին։ Խոսքը Ռաֆիկ Սարգսյանի հետ կատարված դատավարական գործով։ Քնչական հատոր 2 գործերտ 94-97։ Հարգելի դատարան, ամենասկզբից նշել է, մեկ անգամ եւս նշում է։ Տպավորությունը համենայն դեպս ինձ մոտ օբյեկտիվորեն այնպիսին է, որ միտումնավոր Ռաֆիկ Սարգսյանի ու Աշոտ Համբարձումյանի հետ կատարված գործողությունները կամ ավելին այնպես, որ հետագայում այդ բոլորը ճանաչվեն չթույլատրվող, կամ ուղղակի միտումնավոր ավելին, որպեսզի հենց դա դրվեն մեղադրանքի հիմքում։ Այլապես սույն դեպքում եւս արդեն տեսեք հոկտեմբերի 26-ին բլանկը բռնացել են փոխեն դարձյալ քննիչը, քնչական բաժնի պետի լիազորություններով գործողություն է արել 193-րդ հոդվածի ուժով։ Հիմա կասեն տպագրական վրիպակ է, տպագրական վրիպակը միայն Ռաֆիկ Սարգսյանի ու Աշոտ Համբարձումյանի համար է, բան մյուսների համար ինչու՞ չէր այդ վրիպակը աշխատում։ Հիմա ինչ է արվել Ռաֆիկ Սարգսյանի հետ։ Նշվել է, որ Ռաֆիկ Սարգսյանը, լավ հիշում ենք դատարանում այս հարցը, եթե չեմ սխալվում, նախագահողը տվեց, նշել է, ըստ էության իմ խնդրանքով ցուցմունք եմ տալիս, Վանաձոր արդեն ճակերտներից դուրս եմ գալիս, Ռաֆիկ Սարգսյանը եկել էր Վանաձոր երեկոյան ժամը 22-ի սահմաններում խնդրանքով, որ գնա Տարոն Թադևոսյանի մոտ ցուցմունք տա։ Ընդ որում Տարոն Թադևոսյանն է այդ խնդրանքին ընդառաջել է եւ 193-րդ հոդվածի կարգով որպես քնչական բաժնի պետ հարցաքննել է անչափահաս վկայը։ Ես մի քիչ առաջ եմ ասում, բայց եւս մեկ անգամ կասեմ։ Բավականաչափ լավ ճակերտներով դասիրակչական աշխատանք է կատարել ամենասկզբի պայծ Ռաֆիկ Սարգսյանի եւ Աշոտ Համբարձումյանի, առանց իր ներկայության այդ մարդիկ այդ հոգեբանական ճնշումը եթե չունենային, ինչու՞ մյուսների քնչական գործողությունը ինքը չի եղել։ Ինչու՞ միայն այս երկուս դեպքում ինքը իր կաբինետում այս մարդկանց մշակել է։ Դա պարզ դարձավ նաեւ այլ վկաների ցուցումներից։ Հիմա ինձ համոզում եմ, որ 193-ը պատահականություն է կամ իր ներկայությունը, ինքը ներկա եղել նաև կոնկուրս եւ ԿԿՀ-ում կատարված քնչական գործողության։ Ինչու՞ չեմ վկայակոչում դրա մասին։ Այսինքն այնտեղ հատկապես դեպքի այդ սկզբնական շրջանում եւ այն անձինք, ովքեր կարևոր են, ովքեր գործը սարքելու մասնակից են, ակտիվ դերակատար են, մարդը իր վերահսկողության տակ է պահել։ Ես դա եմ ուզում ցույց տալ։ Ես ասացի, որ հետո կանդրադառնա, բայց հիմա ինձ համոզում եք, որ ինքը ես պնդում եմ իմ միջնորդությունը ներկայացնում եմ։ Նորից կասեն, ասացին, բայց չեմ կարող չասել։ Դարձյալ Ռաֆիկ Սարգսյան, դարձյալ 193-րդ հոդված, բայց այս անգամ քնչականի պետը չկա։ Հիմա ինչու 193-ը գրված։ Հատոր 3 գործ թերթ 49-50։ Այստեղ էլ չկա քնչական բաժնի պետ Գալստյանը չկա, բայց 193-ով ղեկավարում է, շարունակում է քննիչը։ Ինքը իրեն քնչական բաժնի պետի կարգավիճակում է զգում։ Նշվածը հիմա վրա միջնորդում ենք 2013 թվականի դեկտեմբերի 3-ի անչափահաս վկայի լրացուցիչ հարցաքննության արձանագրությունը ճանաչել չթույլատրվող ապացույց։ Մյուսը վերաբերում է 3-րդ հատորի 2 արձանագրությունների, հոսքը վերաբերվում է գործ թերթ 74-75 և 78-79։ նշված 2 դատավարական գործողությունները կատարվել են
Դուժող Գառնիկ Հովոսյանի մասնակցությամբ։ Արձանագրություններում քննիչը նշել է. Վարուտից նա գտնվող քրեական գործով ՎԿ Գառնիկ Հովոսյանին, այնուհետև և նկատի ունենալով, որ Հովոսյանը գործով հանդիսանում է ՎԿ, հարգելի դատարան, Հովոսյանը դեռ հոկտեմբերի 17-ին ճանաչվել է դուժող։ Նրա հետ շարունակվում է որպես ՎԿ-ի աշխատանք տարբերը։ Օրենքը հստակ առանձնացրել է ՎԿ-ն ով է, դուժողն ով է։ Այս վարդը շարունակում է որպես ՎԿ-ի աշխատել։ Սա էլ է տպագրական բրիպակ, սա էլ 123-ն էլ միահավորում, ես չգիտեմ, խումբ է աշխատում, 5 հոգանոց խումբ քնչական։ Մենք միջնորդում ենք, որ մյուս միջնորդությունը ձերաբերվում է 2013 թվականի դեկտեմբերի 6-ին անձին լուսանկարով ճանաչման ներկայացնելու մասին արձանագրությանը, հատոր 3, Գորստերտ 102-103, Սույն քնչական գործողությանը մասնակից է դարձվել ՎԿ Տարոն Կամոյանը։ Նմանատիպ մի միջնորդություն արդեն մենք միջնորդության մասին արդեն ասել ենք, բայց տալիս միջնորդում ենք անձին լուսանկարով ճանաչման ներկայացնելու մասին 2013 թվականի դեկտեմբերի 6-ի արձանագրությունը, հատոր 3, Գորստերտ 102-103, ճանաչել չթույլատրվող ապացույց։ Շնորհակալություն հարգելի մեղադրող, փաստորեն ակամայից ներերություն եմ խնդրում այս բառի համար, հարգելի մեղադրողը խոստովանեց, որ քանի որ չգիտեն, թիվա գրված է էլի, մարդիկ էլ չգիտեն, իրավաբան չեն, նրանց չենք էլ բացատրի դա ինչա, կանցնիկը գնա, հա, այսպես, եթե չգիտի գրված է, մարդուն պիտի ասենք, չէ, ինչի տակ է ստորագրում։ Հիմա դուք հենց որ դուք ասեցիք, նրանք ուշադրություն չեն դարձնում 123-ը, չեն դարձնում, հենց քննիչի դերը դրանում է, որ մարդուն պիտի ասի ինչի տակ է ստորագրում։ Իսկ ինչ վերաբերում է 28-29-ին, ես եթե ուշադրություն դարձրեք, 28-ին գրեթե ուշադրություն ես չեմ դարձնում, ճիշտ է նշում եմ, բայց 28-ը համատարած է, 193-ը քիչ տեղերում է, իսկ 28-ը համատարած, ես 28-ին չեմ ասում, այլևս դրակալիքը չեմ տեսնում, որովհետև եթե ասեմ, գործի կեսը շատը պետք է անենք, ոսկը վերաբերում է անչափահաս ուժով Գառնիկ Հովոսյանի մասնակցությամբ անձին լուսանկարով ճանաչման ներկայացնելու արձանագրությանը, հատոր 3, Գորստերտ 104-105, անչափահաս ՎԿ Անդրանիկ Մելիքյանի մասնակցությամբ անձին լուսանկարով ճանաչման ներկայացնելու արձանագրությունը, հատոր 3, Գորստերտ 106-107, ինչպես նաև անչափահաս ՎԿ Արմեն Հակոբյանի մասնակցությամբ 2013 թվականի դեկտեմբերի 6-ի անձին լուսանկարով ճանաչման ներկայացնելու արձանագրությանը, հատոր 3, Գորստերտ 108-109-ը։ Լուսանկարներում ընդհանրապես խոսք չի կարող լինել, որ արտաքինով կամ հագուստով նրանք նման են, ամբողջ հոդվածը, որը ունի 8 կետ, եթե չեմ սխալվում, 7 կետ, միայն մեկ բան է պահպանել քննիչը, որ լուսանկարի 4 անձիկ նույն սեռի են, մնացած ամեն ինչ խախտել է։ Ցանկանում եմ հետևյալ միջնորդությունը ներկայացնեմ, խոսքը վերաբերում է հետևյալին։ Մենք հետազոտել ենք դատարանը անձին ճանաչման ներկայացնելու վերաբերյալ արձանագրությունները, հատոր 3, Գորստերտ 98-99, 100-101, որի շատ կասեմ օրինակները, դատարանական գործողությունները կատարվել են մասնավորապես որպես ընթերական ներկայ եղել Արթուր Ռաֆիկի Դալլաքյանը, քաղաք Վանաձոր, Խորենացի 2/1-16, Սույն ընթերական, գործին ընթերի մեջ ավելի շատ է ինձ հանդիպել այս անունազգամին, ասենք, քան քննիչին։ Այսինքն ինքը ավելի ակտիվ է մասնակցում, քան քննիչը։ Սկսած Կարենի հետ, Բաղդասարյանների հետ, Ռաֆիկի հետ, եւ ոչ միայն, բոլորի հետ։ Մեր տպավորություններով քննիչի անբաժան ընկերն է, ասում եմ, այս անունազգանունը արդեն ես գտնում եմ, որ այս ՎԿ ընթերակայ մասնակցության գործողությունները ուղղակի պիտի համվեն։ Իրմա, ես կարող եմ ցանկը այս պահին կարող չգտնեմ, բայց ցանկ ունեմ, մեծ ցանկ։ Միայն ինքը չէ, Էլիկան, ուղղակի իրենը հենց կոնկրետ իրենը շատ առանձնահատուկ է։ Ես չգիտեմ, իմ հետաքրքրության համար մի օր պիտի գնամ այս հասեով, հանդիպեմ, ծանոթանամ, որովհետև փաստորեն ինքն էլ ա մի տարուց ավել չարչարվել այս գործի վրա, մենք էլ։ Դա տեսնենք այս նղանովը, որ շնորհակալություն ասենք, թե ինչ ասենք, այս
բանը համար մեր օգտին եմ խնդրում։ Հա։ Հիմա ուղղակի խնդրում եմ, ես միջնորդում եմ, որ իր մասնակցությամբ կատարված գործողությունները ուղղակի պիտի ճանաչեն չդիտատրող ապացույցը։